Հայրենիքը մեր տունն է, օտար երկիրը հյուրանոց։ Այս կարգախոսով Նիկոլ Աբրահամյանը տարիներ առաջ կնոջ հետ միասին վերադարձավ Հայրենիք։ Եթերում ներուժն է, իմ այսօրվա զրուցակիցը Նիկոլ Աբրահամյանը։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան։ Բարև, բարև։ Պարոն Աբրահամյան, սկսենք նրանից, որ 2000-ական թվականներին դուք որոշեցիք մշտապես հաստատվել հայրենիքում, բայց մինչ այդ ինչ գիտեիք հայրենիքի մասին, չէ՞ որ ձեր կենսագրության աշխարհագրությունը, հա, այսպես բավականին լայն է, Լիբանան, Իրան, Կանադա, ու այսպես մի քանի տարբեր երկրներ, խոսենք դրա մասին, ինչպես որոշումը առաք, որ գաք հայրենիք։ Ճիշտ է, ես Լիբանան ծնած եմ, բայց Պարսկաստան, հետո անգևերջ Կանադա, բայց 93-94-ին Հայաստան եկա, պատերազմի համար, ուզում էի գրվել, բայց տարիքս չներեց ինձ, ինձ ուրիշ գործեր կարասանել, և այնադեն գամավոր աշխատեցա, օտար երկրացիներ, որ գալիս էին Հայաստան, իրենց կդանեի Ղարաբաղ, ժամադրություններ կստեղծեի մարդկանց հետ, կամ դուրսից մարդիկ ապրանք էին բերում, փող էին բերում, ես դանիս էի, երկու տարի այդ գործով զբաղեցա գամավոր։ 94-ին, որ պատերազմ վերջացավ, սիված եղա ետ Կանադա երթալ, Կանադա վերադարձա, բայց իմ միտքս կար, որ ես 5 տարի հետո անպայման պետք է գայի հաստատվեի Հայաստան, որովհետև շատ լավ ասացություն թողեց ինձ Հայաստանի իմ վրա, ու ես բոլոր կյանքս օտարության մեջ եմ ապրել, ուզում էի հորս երազը իրականա, որով հայրս շատ էր ուզում Հայաստան գալ, բայց չի գրծավ, և ես երբ Կանադա հասա, սկսա աշխատիլ այնտեղ, գործերս լավ էին, և այնտեղ ընկերուհի ունեի, որ Զավել Բերբերյան, որ ճանաչեի իրեն, ասի ես 5 տարի են Հայաստան մի դերտամ, կամ ուստանաս հետ ես, սա սիրո անպայման սավի մի երազնալ է ալիկա, բարեպախտաբար ճիշտ անցին առաջարկեցի, որ 97-ին եկանք այստեղ Գեղարդ պսակվեցինք, 98-ին եկանք դուն գնեցինք, 99-ին վերջնական փոխադրվեցանք այստեղ։ 2000-ականներին Հայաստանում իրականությունը այլ էր, երկիրը հաղթանակած էր, հայրենի սահմանները ամուր, այսօր իրականությունը փոխվել է, և մեր իրականությունը մեղմ ասած ոչ մի լավ տեղ դեռևս մեզ չի տանում։ Իբրև սփյուռքահայ մի մարդ, ով վայելել է, հա, այդ հաղթանակած հայրենիքում ապրելու առավելությունը, ինչ կասեք այսօրվա մասին։ Հուսահապած եմ, շատ հուսահապած եմ չափազանց, որ այդ հաղթանակներ տեսնելուց հետո հիմա այստեղ այդ բարդությունը, իմ համար ես բարկը վայելել եմ հայրենիքի, 27 տարի այդ երկրորդ գալուս, և այսինքն ես չեմ ուզեր, որ դուրսի հայերը ընդհանրապես շատ հուսախապեն, ասում են ես ալ Հայաստան չեմ կար, և այլն, և այլն, բայց պետք է կան, եթե ուզում են, որ Հայաստան շտկվի, պետք է այստեղը լան։ Մենք գործրեցինք, շատ բաներ գործրեցինք, Ղարաբաղ գործրեցինք, գյուղերը գործնում ենք, հողեր գործնում ենք, լավ բան չի ադի, բայց այդ չի նշանակել, որ Հայաստանը պետք է լքենք մենք, պետք է շարունակենք պայքարել, որ Հայաստան լավ դեղ դառնա։ Պարոն Աբրահամյան, տեսեք, դուք տարիներ շարունակ նաև ազգային գործերի մեջ եք աշխատել, և կարելի է ասել, որ ազգային գործերի մեջ աշխատելու փորձառությունը այսօր բերեց նրան, որ դուք կարողանում եք հասարակական կազմակերպությունը, նոր թռչնոց բույնը ղեկավարել, և նոր թռչնոց բույնի գործունեության մասին խոսենք։ Արդեն 72 տարեկան էի, ուզում էի այլ տատրիլ աշխատել են, ես ու դիգինես ստեղծեցինք մի հատ ՀԳ հասարակային, անունը տրինք նոր թռչնոց բույն, մեր միտքը այն էր, որ երեխաները, որոնք իրենց հայրերը գործունեցած էին, անոնց օգնություն հասցնենք, և ընդհանրապես մոտավորապես 400 երեխա էր, ինչ-որ օգնություն էինք հասցնում իրենց, այդ ՀԳ-ի միջոցով, անուն նոր թռչնոց բույն էր, որովհետև Լիբանան գար մեկ թռչնոց բույն, որ
15-ի չարտին որպեր այնտեղ էին մնում։ Այդ Ադոր Վրահիմ նվեցանք մենք, մանան մեր անձը, մենք Լիբանան ծնած ենք, Ադիշեցի։ Ուրեմն այդով սպահվեցանք դարիներ, մինչև որ վերջերս 120,000 հոգի եկավ և իրենք պանչուն էին դադարք մեկ մեքենա, իրենց մեքենանի մեջ ինչ-որ բերել էին Ադով։ Սկսանք անոնց օգնել, օգնություն հասցնել նորեն գամավոր, իրենց ձածկոցներ բաժնեցինք, որովհետև ծմեր էր և բաղ էր։ Ինչ-որ մենք դուներ ունեինք, անոնք տվինք իրենց, իրենք ենտեղ մնացին, ակումբներու մեջ հայտարարեցինք իրենց այնտեղ և հիմա սպաղվում, ինք ավելի դիգինս սպաղվում է Ադով, այսինք գործերը ինքն է անում, ես միայն ֆինանսավես օգնում եմ և այդ ձևով հիմա շարունակում ենք այդ հասարակական կազմակերպությունը։ Նոր որ եկանք, փանչուն էինք անել, մարդիկ Կանադայից, Ամերիկայից, մենք ուզենք Հայաստան գալ, ինչ ունենք և այլն, շատ ծանոթներ ունեինք, թե Ամերիկա, թե Կանադա, թե ամեն տեղ, ուզեցին Հայաստան գալ այցելել, ասի 2000-ի թվականներում եմ ասում, ելանք մի հատ փոքր հյուրանոց սարկեցինք, 10 սենյականոց, և այդ հյուրանոցում շատ մարդ էին գալիս, այսի մոտորովիս դարին 500 հոգի գալիս էր, Դուբայից գալիս էին, չի որ հայ լսում էին, որ մենք ոստեղ հյուրանոց ունինք, գալիս էին, այն այդ ենվա հյուրանոցները ինչպես գիտեք ատկան մակուր չէին և այլն կամ էրեպունին էր միայն և ասանք, սո գրծանք ժողովուրդ բերել էստեղ, ակին թպրոցներ, LGBT թպրոցը, բանի դիտրոյիտի գուկար ամարները, աշագերտ կպերեին, դնորեննալ գուկար, հոմի թպրոցը կանադայեն գուկային, ամերգայեն գուկային, երդասարտաց գուկար, բադայիններ գուկային, բադանյած միություններ գուկային, ադոնց համար մենք ստեղծեցինք մի հատ դեղ, որ գարենան հանգիստ ապրիլա, դեղ ապրիլ ոչ երկարան, մեկ երկու շաբաթ էին մնում, ավել չէ էին մնում և իրենց գրծանք ծնել Հայաստանի վայրերը, որ իրենք միշտ երազած են, կամ քիրքերում մեջ տեսած են, այդ թուրերը, որ գազմագերբ էինք, մոտավորովս 3-4 տարի Ադով սպահվեցա ես, բայց ընկերմ ունեի, ասավ ուզում եմ ձերանոց սարկել Հայաստանի մեջ, ասի լավ, մեկ հեկտար հողը կդա Պրոշյանում և Ամերիկա, որ Կանադա կացինք, ասինք ասանք ձերանոց մի սարկենք և այլն և այլն, բայց մարդիկ չէին է դա կրկրուատ, ձերերը ասում էին ես տորնիկ սուրտ ունեմ կամ անդեղ։ Ստիպված սկսանք առաջարգել ընտանիքներու և արդեն մեր մոդիկները գային, այդ հյուրանոցում որովհետև շատ ծանոթներ, շատ մարդիկ կուկային, այդ հյուրանոցի մեջ սավ ես կուզեմ, մեկը սավ, քույրը սավ մեկը կուզեմ, քրոջ սահչիկը սավ, դիգինիս քույրը սավ, ամեն ասկսան սել, ես մեկը դուն կուզեմ Հայաստան։ Այնադեն Ամերիկա ամենալ իրենց դուներ ունեին Կանադա, ես հողերը դալիս էի իրենց, իրենք ինքնագամ սարկում էին դուները, ես օգնում էի իրենց անշատ ինքնագամ սարկելու։ Եվ այդպես կառուցվեց Վանահովի թաղամասը, այո, վերջը այդ դարիներ անցան, ամերիկացի կանադացի չէին գալիս, սկսան սուրյացիները գալ։ Սուրյացիների համար եդև հող նորեն արի, մեկ հեկտար հող, և ենտեղ սարգեցի ավելի փոքր դուներ, ավելի բաճաճ կիներով, որովհետև անոնք լիբանանցի կատկան փող չունեն ամերիկացիներուն նման, ենտեղ սկսավ կալ սուրյացիները, սկսան կալ դեղացի հայաստանցիները, որոնք սիրում էին, որ թաղամասի մեջ են ապրում ավազանով, բանով, բարդեզներով, բերջ եկան լիբանանցիները, լիբանանը, որ մարդիկ տրամնին գործընթացում բանկերում մեջ, սկսան անոն կալ կալ, հիմա մազավորես 100 դուն այդպես բան սարկված ադեղ։
Քանի որ ձեր թաղամասում, հա, Սփյուռքի ամենատարբեր, հա, կետերից, աշխարհի ամենատարբեր կետերից հայեր կան ապրող, ընդհանուր կարծիքը ինչպիսին է այսօր, հա, մարդկանց այդ շփումների ընթացքում ինչ եք բացահայտում, ինչ կարծիք ունեն այսօր հայրենիքում տիրող իրավիճակի մասին։ Նայեր, ասենք որ հիմա որ ասի լիբանանցի սուրիացիները ծևում ռեֆյուջի են, ռեֆյուջի ինչպես կսեն, այսինքն իրենք իրենց երկրեն դուրս ցկվեցին, որ ասենք էկոնոմի պատճառով, պատերազմի պատճառով, իրենց համար լավ է աստեղ, կարողանում եմ գործ գտնել, աշխատել, ապրել, բայց հիմա Լիբանանի մեջ չի ապրում, շատ դժվար է իրենք Լիբանանի, այստեղ ավելի հանգիստ են ձևովում, ճիշտն ասած գսիրեն լիբանանցիները, շատ գսիրեն լիբանան, սուրիացիներն ասուրիան գսիրեն, բայց այլևս կարելություն չի գա այնտեղ ապրել իրենց։ Ինչ խորհուրդ կտաք, հա, այն դպրսում ապրող հայերին, ովքեր երկմտում են վերադառնալ այս օրերին հայրենիք, թե ոչ։ Անպայման տալիս եմ ադիգավոր մանավանդ մարդիկ, որ ասենք Ամերիկայից, Կանադայից չեն կարալ, ես գիտեմ որ չեն կար, բայց Լիբանան, Սուրիա, Բարսկաստան, հայերուն կյանքը այդտեղ բան չի ալիևս, առաջվա պես հանգիստ չէ, ամենելավ դեղ հայրենի գալն է, որ շուրջ գիտես բոլորը քեզ նման են, ասում եմ քեզի, այսինքն որ Շվեդիա ապրել է մասին, ամեն մարդ տարբեր է, բարսիկներ տարբեր են, շվեդացիներ, կանադացիներ, դա հիմա մանավանդ Կանադան արդեն շատ խառ վիճակ ունի, Կանադան խառնարան դարձել է, դուրսից մարդիկ գալիս են, չսեմ ինչ մարդիկ, աշխարհը դակն վրա է բարակայ, ամենալավ բանը գալ հայրենիքի մեջ դակն վրա լալ, այսինքն հայրենիքը հողը քեզ կգանչե, որ մեր երազ է եղած, մանավանդ մեր այս չարտից ազատած ընտանիքներու զավակները, ասենք իմ հայրս չարտից ազատված է, Սուրիա մնացած է, շատ տանջանքներ տեսել է, ես ուզում եմ, որ հայրենիքը նախ ուժեղ դառնա, ամենակարևոր այն է, որ ուժեղ պետք է լա, այսպես չի կրնար դգար մնալ, պիտի լա, հույսով եմ, որ պիտի լա, չի կարելի ես շարնակվի այս վիճակը, հույսով եմ, որ լավ կլա։ Դուք մի ընտանիքից եք, որ տեսել է օտարության մեջ ապրելու… Հինգ երկիր ապրելու… Օտարության մեջ ապրելու հետևանքները, խոսենք դրանց մասին, թող լսեն մեզ այն մարդիկ, ովքեր պատկերացնում են հայրենազրկվելուց հետո օտար ապրելու, չգիտեմ, անհոգ կյանք կառուցելու մասին։ Հատիկա, մարդ է մարդ տարբերություն է անում, որ ես ինչպես մեծած եմ հայրենիք սիրելով, միշտ երազած ենք, որ մենք Հայաստան պիտի գանք վերջ-վերջով, որովհետև այդպես տասնյարակված ենք։ Հիմա Սփյուռքի մեջ, ասենք Ամերիկա, Կանադա կոնե, այս երկիրներու մեջ ակումբներ են ստեղծվում, դպրոցներ են ստեղծվում, հայերեն դասարանելու, հայ մինչև հայ սկուլ, վերին դասարան, հետո ուզեն չուզեն գնում են համալսարան, այդ համալսարան գնալուց արդեն օդարներու հանդիպում են, և մենք կորցնում ենք շատ, այդ օդար ամուսություններ լինում են, շատ չէ, բայց նորեն բադահում է, դագավին մեր ասենք Լիբանան են եկած, Սուրիա են եկած, դագավին ունեն այդ, բահում են իրենց զավակները, բայց դժվար է։ Ինչ անենք, որ այդ զուլումից խուսափենք։ Ես պետք է գանք, պետք է Հայաստան գանք, միակ ձևը այդ է, և ես նախի վարաջ ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել բոլոր Հայաստանի քաղաքացիներուն, որ 70 տարի դիմացան այդ սովետական միության և բահեցին այս երկիրը հայ, փորձեցին գրծածում չափ հայ բահել, որ ինձ առիթ եղավ կամ այստեղ ապրեմ, իրենց եմ շնորհակալություն հայտնում, հիմա պետք է մեզի բանակ պետք է,
որպեսզի կարողանանք այս հողերը պաշտպանել, ինչ որ մնաց։ Ինչ եք պատկերացնում, խաղաղության օրակարգ կարող է լինել, կարող է հայ մարդը ապրել խաղաղ Թուրքի եւ Ադրբեջանցու հետ։ Երկու Թուրքի հետ, Թուրքի հետ կարող չենք ապրել, մենք չենք կարա Թուրքի հետ ապրել, ոչ թե մենք չենք կարա, իրենք չեն կարա մեզ դեսնել։ Ամենուն աչքը այս հողի վրա է, սեղած բանալ չի մնաց շատ արդեն, ետ դարձանք փոքր Հայաստան։ Մենք բարեկամ երկիր չունենք աշխարի վրա, ոչ ռուսը մեր բարեկամն է, ոչ ամերիկացի մեր բարեկամն է, ոչ ֆրանսացի մեր բարեկամն է, բարսիկները բարսիկ են, լավ է, հիմա մեզ հետ լավ են, որովհետև Ադրբեջանի հետ լավ չեն կամ Թուրքի հետ լավ չեն, մեզ հետ լավ են, բայց իրականությունը մենք բարեկամ երկիր չունենք, մենք մեր ուժերում պետք է հենի։ Հայերը բոլոր երկրներում մեծ գիտություններ են արել, Ամերիկայում շատ մեծ գիտություններ, որ այսին անպայման իրենց կյանքը փոխեց, Ամերիկայի կյանքը փոխեցին, Եվրոպայի կյանքը փոխեցին, բայց հստեմ մարդ բան չի անում, չեն թողնում, որ մեկը կարենա ստեղծել, պետք է ազատ թողնեն ժողովրդին, որ ստեղծեն, և մենք ստեղծագործ ժողովուրդ ենք, մենք կգնանք ստեղծել լավ երկիր, բայց բարեկամություն, խաղաղություն, քիչ մի դժվար է, միայն զենքով գխաղաղություն։ Շնորհակալություն պարոն Աբրահամյան հետաքրքիր զրույցի համար։ Բարի եկեք։